Պահանջում են գիտության ֆինանսավորման ավելացումը նախաձեռնությունը Facebook-ում։ 1 տարեկան է, բայց հարուստ կենսագրություն ունի։ Նպատակը մեկն է՝ հասարակության մեջ բարձրացնել գիտության խնդիրների մասին իրազեկումը։ Այս ժամանակահատվածում բազմաթիվ միջոցառումներ ու մրցանակաբաշխություններ են անցկացվել։ Այսօր Տաշիր հիմնադրամի հետ համատեղ կազմակերպվում է մրցանակաբաշխություն միջազգային պարբերականներում հոդվածներ տպագրած այն երիտասարդ գիտնականների համար, ովքեր նաև ունեն իրենց հոդվածների վրա այլ պարբերականներում հղումներ, այսինքն բարձր հղում ունեցող հոդվածների հեղինակ երիտասարդ գիտնականների համար։ Որ հայ գիտնականն իրեն գնահատված զգա սեփական երկրում, արտերկրում կրթություն ստացած երիտասարդը հայրենիք վերադառնալու գործի իշա մեր երկրի զարգացման, ահա այն հիմնական նպատակը, որի համար Տաշիր հիմնադրամը կարևորում է աջակցությունը գիտության ոլորտին։ Գաղափարները կարևորում են մասնավոր սեկտորի ներգրավվածությունը, նման միջոցառումների իրականացումը, քանի որ սրանով ոչ միայն մենք աջակցում ենք մեր երիտասարդ գիտնականներին, այլև ըստ էության աջակցում ենք պետությանը այն թիրախային խմբերի առումով, որտեղ դեռևս հնարավորությունները բավարար չեն։ Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ Արթուր Իշխանյանը ցավով է համեմատում խորհրդային տարիների թվերը ներկայիս ցուցանիշների հետ։ ԽՍՀՄ տարիներին 27000 գիտնական կար, այսօր 4500-ը։ Ոլորտի ծերացման միտումը ևս անհանգստացնող է։ Այս համատեքստում էլ գիտության ոլորտի ցանկացած ուշադրություն գիտնականը չափազանց կարևոր է համարում։ Այսպիսի մեկինասները, այնպիսին ինչպիսին է պարոն Կարապետյանը, ես կարծում եմ որակական նոր մշակույթ են ձևավորում մեզանում, սա այլևս, պես ասեմ, կարող է ծառայել, կարող է հանդիսանալ որպես բացառիկ օրինակ։ 11 լրագրողներ, ովքեր հունվարից մայիս ամիսներին առնվազն 7 անգամ առադարձել են ոլորտի խնդիրներին և 95 գիտնական մրցանակներ ստացան։ Շատ հաճելի է, որ երիտասարդների մասին մտածում են ամեն դեպքում, և ամեն դեպքում կարծում եմ, որ դա բավականին խրախուսում է երիտասարդներին գնալ առաջ և մնալ գիտության ասպարեզում և ոչ դուրս գալ։ Այսօր լրագրողների կողմից գիտության մասսայականացումը մեծ կարևորություն ունի, որպեսզի նախասարակությունը հասկանա կարևորի թե դա ինչ արժեք և ինչ կարևորություն ունի երկրի համար ռազմավարական առումով, և նաև ոլորտի հիմնախնդիրները հասանելի և հասկանալի լինեն նաև իշխանություններին։ Նախաձեռնության հեղինակները խոստանում են ավելի ակտիվ գործել։ Տաշիր հիմնադրամում համագործակցության ամուր հիմքեր են տեսնում, նոր մրցույթներ ու մրցանակներ հաստատ կլինեն։ Արփինե Թամրազյան, Հարություն Տոլանյան, Լրաբեր։